Պարոն Ավինյան, իհարկե դուք անդրադարձաք առանձին հավաքների եւ գործադուլների անցկացման արգելքի վերահսմանը, սակայն ես ուզում եմ կխնդրեմ առանձին անդրադառնաք այս կետին։ Նշեցիք, որ քանակական եւ ժամային սահմանափակումներ այս առումով չկա, սակայն կառավարության նիստի ընթացքում պարոն Բադասյանը նաեւ խոսեց թույլտվության մասին։ Ես ուզում եմ մանրամասնել, ինչ թույլտվության մասին է խոսքը, ինչ ընթացակարգերով են հավաքներն իրականացվելու Հայաստանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Հովհաննիսյան հարցի համար։ Ես ճիշտ եք այն առումով, որ որևէ այլ սահմանափակում, քան համաճարակային կանոնների պահպանումը, այսինքն դիմակների կրումը եւ սոցիալական հեռավորության պահպանումը չկան, եւ ընդհանուր առմամբ ենթադրում եմ պարոն Բադասյանը նկատի է ունեցել հենց այս կանոնների պահպանումը, որոնք որ, այսինքն, այս կանոնների նկարագրությունն է ընդամենը, հատուկ որևէ այլ թույլտվության մասին խոսք չի գնում, եւ չկա ոչ ժամային սահմանափակում եւ ոչ էլ քանակական։ Արձագանք։ Եվ ևս մեկ փոքր հարց, ռիսկերը հաշվարկել եք պարոն Ավինյան, որովհետև խոսք է գնում, որ եղանակի փոփոխությամբ պայմանավորված նաև վարակը կարող է ակտիվանալ, այս առումով հավաքների անցկացումը, միջոցառումների անցկացումը, նաև մասնակիցների քանակի ավելացումը, ըստ ձեզ ռիսկեր պարունակում է թե չէ, հաշվարկել եք արդյոք այդ ռիսկերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Հովհաննիսյան հարցի համար։ Միանշանակ յուրաքանչյուր մեղմացում իր մեջ պարունակում է համաճարակային թվերի որոշակի աճի ռիսկեր։ Եվ այդ առումով մենք փորձում ենք հնարավորինս բալանսավորված քաղաքականություն վարել մեղմացումների առումով եւ համաճարակային իրավիճակի բարելավման հետ տրամաբանական է, որ գնում ենք որոշակի մեղմացումների, եւ կարծում եմ շարունակելու են գնալ մեղմացումների, եթե դինամիկան շարունակի դրական մնալ։ Այնուամենայնիվ, դուք միանշանակ ճիշտ եք, որ երկրորդ հնարավոր ալիքի հավանականությունը կա, եւ այդ առումով հիմնական ռիսկը իհարկե կապված է լինելու հանրակրթական դպրոցների բացման հետ, որտեղ ենթադրվում է մեծականակ մարդկանց տեղաշարժ։ Այնուամենայնիվ, մեր գնահատմամբ այդ ռիսկը նույնպես կառավարելի է, եւ թե առողջապահական համակարգն է պատրաստ որևէ հնարավոր բռնկման, եւ թե մենք կարծում ենք կառավարման պլաններով նաեւ ունենք այլընտրանքային խստացումների մեխանիզմներ, որոնք որ որոշակի թվերի պայմաններում ուղղակի իրականացնելու ենք։ Արտեմ Ծառուկյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան։